այսինքն ինչպիսին են հարաբերությունները, որոնք են հիմնարար պահանջմունքները, որով որ դու կարող ես քեզ բավարարված զգալ։ Օրինակ, ամենօրյա ընթացքում, երբ որ մի քանի անգամ տղամարդը կնոջը ասում է՝ ինչ գեղեցիկ ես հագնվել, կամ ոնց է տրամադրությունդ, ինչպես ես քեզ զգում, ուր գնանք այսօր մեր ժամանակը անցկացնելու։ Սրանք տարրական հարաբերությունների ձևեր են, որը որ եթե բացակայում է, կնոջ համար շատ ցավալի է, ինքը իրեն զգում է անտեսված, միայնակ, լքված եւ իրեն թվում է, թե տղամարդու կյանքում մեկը կա, գոյություն ունի։ Եւ դառնում է, այո, կոնկրետ կոնֆլիկտի եւ խանդի թեմայի արծարծման ինչ որ մի բան։ Այս առումով կարելի է ասել, որ խանդը նաև ազդում է վստահության, ինքնագնահատականի վրա, որովհետև եթե բացակայում են ձեր նշյալ ամենահասարակ էլեմենտները, կինը նաև սկսում է արդեն նկատել, որ ինքնագնահատականը իջնում է, չկա այն Անուշադրության է, այո, ինքը մատնվում։